Իմ շատ սիրելի ժողովուրդ, տեսնում եք սև ալոճ, տեսեք, միակ դեղը սրտի համար, փորձել եք, եթե ոչ, ապա քաղում եք մոտավորապես 20 հատ, 30 հատ և լցնում կամ թերմոսի, կամ ուղղակի մեկ բաժակ եռման ջրի մեջ և անպայման պետք է դնեք ջրային վաննայի մեջ։ Ընդամենը կես ժամ հետո հանում եք և կարող եք թողնել մեկ ժամ, մեկ ժամից հետո թուրմը խմում եք։ Կարող եք չորացնել, չորացնելուց հետո անպայման թերմոսի մեջ թրմել, այսինքն գիշերը այդ 1,5-2 լիտրի մեջ լցնել ընդամենը 30-40 հատ այս սև ալոճից և առավոտյան այն պատրաստ է օգտագործման, մի բաժակ ջուր, մի բաժակ թուրմ, այսինքն այդ սև ալոճի, և ձեր սիրտը կարգավորում է, որովհետև կա վիտամին C-ի հրաշք մեծ քանակություն։ Այնտեղ կա սրտի համար կալի, կալցի, մագնի, որը սրտի համար դեղ ու ճար է։ Իսկ ճնշումը ինչպես է իջեցնում, կարգավորում աշխատանքը, ճնշումը կարգավորում, ամբողջ օրգանիզմի նյութափոխանակությունը լավացնում, աղեստամոքսային տրակտի վիճակը լավացնում, եթե ունեք փորկապություն, կարգավորում է, իսկ լյարդը չեք պատկերացնի, ինչ բուժում լյարդի համար։ Եթե կա ճարպակալում, եթե կա խնդիր լյարդի, ապա անպայման պետք է օգտագործել, որովհետև կարգավորելով լյարդի ֆունկցիան իջեցնում է խոլեստերինի քանակությունը։ Սիրելիներս, խնդրում եմ օգտագործեք, որովհետև այն պարտավոր եք օգտագործելու սիրտանոթային համակարգը կարգավորելու համար։ Իսկ գիտեք, մեր մոտ սրտի էխոսրտագրությունը ընդամենը 5000 դրամ է։ Եթե ուզում եք դիմել մեզ, ապա մեր հմուտ մասնագետները կկարողանան և կարգավորել, և վիտամիններ նշանակել, որը հենց կա այս սև ալոճի մեջ։ Սիրում եմ ձեզ, կարգավորում ենք մեր սիրտը, որպեսզի լինենք առողջ և երջանիկ։ Չէ՞ որ արյան ճնշումը հենց առաջին նշանն է, որ խաթարում է ձեր սրտի աշխատանքը։ Իջեցրեք արյան ճնշումը, որպեսզի ապրեք շատ երկար տարիներ։